Արդեն ամանորի սկզբին սկանդալը պայթեց ամբողջ ուժով։ Պարզվեց, որ եթե յուրաքանչյուր պատգամավոր ստացել է 3 միլիոն դրամի պարգևավճար, ապա նախարարների մոտ այդ գումարը շատ ավելի բարձր է, կազմում է մոտ 7-8 միլիոն դրամ։ Ի դեպ, նախարարներից մեկը, արդարադատության նախարար Սրբուհի Գալյանը, այս մասին խոստովանեց, նա ըստ երևույթին ամենահամարձակ նախարարն է կամ ամենացինիկ նախարարն է, որը թքած ունի հասարակական կարծիքի և տրամադրությունների վրա։ Վարչապետը 12 միլիոն պարգևավճար է տվել իրեն, թերևս շատ լավ է աշխատել, մենք մեր բոլոր արտաքին մարտահրավերները չեզոքացրել ենք, տնտեսությունը ծաղկում է, և նա որոշել է նման առատաձեռն գտնվել իր հանդեպ։ Ընդհանուր առմամբ գործադիր իշխանության պաշտոնյաների համար մեկ ամսվա, փաստորեն, մեկանգամյա այդ պարգևավճարները դեկտեմբերի վերջին նման շռայլ պարգևավճարներ հատկացնելու համար բյուջեից դուրս է գրվել 3,5 միլիարդ դրամ, որը հավասար է 9 միլիոն 200 հազար դոլարի։